Բարև ձեզ, պարոն Վարդանյան. Բարև ձեզ. Առաջին ու ամենակարևոր հարցը Արցախը Հայաստանին եւ աշխարհին կապող միակ ճանապարհի համար հայտարարվել է, որ բանակցություններ են վարվում։ Արդեն երրորդ շաբաթն է, ոչ մի արդյունք, ինչի արվել, ինչի արվում եւ երբ կարող ենք որևէ արդյունք ակնկալել։ Ցավոք սրտի ես ոչ մի կոնկրետ ինֆորմացիա չեմ գտան, որտեվ այս իրավիճակում շարունակում է տարբեր մակարդակներով այդ հարցի շուրջ և հանդիպումներ և քննարկումներ, բայց ինչ-որ լուծման ֆորմուլան չեն գտնել։ Տարբեր կողմերը ունեն տարբեր մոտեցումներ այս իրավիճակին։ Երեկ երեկոյան նաև հայտարարվեց, որ պես մեթալս ընկերությունը պատրաստակամություն է հայտնել ժամանակավորապես դադարեցնել հանքավայրերի շահագործումը, պահանջելով միաժամանակ միջազգային փորձաքննություն։ Արցախի տնտեսության լոկոմոտիվի կանգառը թեկուզ ժամանակավորապես ինչ հետևանքներ կարող է ունենալ մեզ համար եւ արդյոք դա մեր հերթական զիջումը չէ։ Դա զիջում չի, դա ցույց է տալիս մեր պատրաստությունը, որ մենք ասում ենք, մենք վստահ ենք, որ մենք ունենք ամենալավագույն համաշխարհային էկոլոգիա ստանդարտների գործող հանք, երկրորդը, որ մենք գետը պետք է պատրաստենք եւ կայնացնենք, երկրորդը մենք պետք է հասկանանք, որ ճանապարհը փակ է եւ նույն ժամանակ այդ իրավիճակը տենց է, որ խնդիրները կայնացնեն բոլոր աշխատող գործարանների առջև, երրորդը մենք ասում ենք, որ մենք ուզում ենք այս հարցը բերենք այն հարտակի, որ համաշխարհային մակարդակի մասնագետները նայեն ու իրանց կարծիքը հայտնեն, ոչ թե Ադրբեջանի տենց ասված էկոլոգները, որտեվ դա լավ շատ կարևոր, մենք ասում ենք, որ մենք ուզում ենք ՄԱԿ-ի մակարդակով, համաշխարհային մակարդակի ընկերությունների մասնագետներով, եթե ինչ-որ բեկան արվի ստուգում, դա արվի այդ մակարդակով, ոչ թե Ադրբեջանի կոմից նշանակված ինչ-որ մարդիկ, որոնք իրանց երկրում չեն կարող ստուգեն իրանց խնդիրները։ Դուք հայտարարել եք, որ կարևոր է միջազգային հանրությունը տեղեկանա եւ ճիշտ պատկերացում ունենա այն ամենի մասին, ինչ կատարվում է Արցախի հետ։ Կարծում եք դեռ բավականաչափ տեղյակ չէ միջազգային հանրությունը, որ կոչերից ու հորդորներից բացի որևէ գործուն քայլչի ձեռնարկում ճանապարհը ապաշրջափակելու համար։ Մենք պետք է հասկանանք մի բան, աշխարհը իսկապես շատ լուրջ փողոցների դարաշրջան է մտել եւ այդ կողմից իրավիճակը շատ բարդ է, ոչ թե մենակ Արցախում, ոչ թե մենակ մեր ռեգիոնում, այլ ընդհանրապես, եթե մենք նայենք տարբեր տեղերում Թայվանի ու Չինաստանի արաբերությունները, նայենք Հնդկաստան, Պակիստան, Թուրքիա, Իրան, ամեն տեղ, չեմ ասում Եվրոպայի, Ուկրաինայի շուրջ ստեղծված իրավիճակը։ Դե համար մենք պետք է ընդունենք մի բան, որ իրավիճակը իսկապես շատ բարդ է աշխարհում, եւ եթե ուշադրություն մենք ուզում ենք ինչ-որ ձևով մեր կողմը ուղենք, պետք է հասկանանք մի բան, մենք պետք է շատ հստակ և շատ հետևողական մեր ձայնը հնչի տարբեր և պետական և միջազգային կազմակերպություններում և հասարակության մեջ, եվրոպայական և ոչ միայն եվրոպական, որ այս խնդիրը, այս ճգնաժամը, այս ահետը, որ կատարում Արցախում, դա ոչ թե մենակ ինչ-որ խնդիր է 120 000 հոգու, որոնք ապրում են այս երկրում, այլ շատ կարևոր, շատ խորը, շատ լուրջ աղետ է, որը կարող է բերի շատ ծանր հետևանքներին, ոչ թե մենակ մեր համար, այլ ընդհանուր աշխարհի համար։ Եվ այդ կողմից այդ ինֆորմացիոն պատերազմը, մենք ունենք ոչ թե մենակ պատերազմ մարտադաշտում, մենք ունենք ինֆորմացիոն պատերազմը, որը տանում է Ադրբեջանը, օրինակ գիտեմ դուք տեսել եք, թե չէ, հանրավակը, որ Euronews-ը ուզում էր արձագանքել, ռուսական տալիքով հանեցին կես ժամից հետո։ Չնայած որ Ադրբեջանի պետական մեքենան աշխատում է եւ աշխատում է շատ ուժեղ եւ արդյունավետ։ Դուք նաեւ ասել եք, որ Հայաստանը չի արձագանքում, այնպես ինչպես դուք կսպասեիք։ Կոնկրետ ի՞նչ արձագանք է սպասում, որ չկա։ Իհարկե արձագանքը կա, եւ ես ուզում եմ շնորհակալություն հայտնեմ իմ կոմից որպես պետնախարար եւ որպես հայ, որ գտնում Արցախում, այն բոլոր մարդկանց եւ կազմակերպություններին, որոնք իսկապես տարբեր ձևերով փորձում են մեզ աջակցել։ Նույնպես կառավարությունը, բայց նույն կարողության մեջ տարբեր մարդիկ կան։ Կան մարդիկ, որ իսկապես բացի իրաց պետական պաշտպանականությունների ամենից գործը, կան մարդիկ, որոնք ի սրտե մարդկայինով են ընկերված։ Իմ կոմից անհանգստությունը եւ դժգոհության ինչ-որ էմոցիան գալիս է դրանից, որ այդ զգացողությունը, որ սա ոչ թե Արցախի խնդիրն է, ոչ թե Արցախում ապրող մարդկանց ինչ-որ դժվարությունների հետ կապված ինչ-որ արձագանք պիտի արվի, այլ մեր բոլոր ամբողջ հայկական աշխարհի ամենակարևոր պատմական
իրավիճակից մեկն է, որը մենք չենք զգում ու չենք արձագանքում այն ուժով, որ մենք պետք է անենք, որտեվ այդ զգացողությունը, այդ զգացողությունը, որ սա պատմական կարևոր կարող է մեր սխալ լինի, եթե մենք սենց հանգիստ կամ ոչ հանգիստ, բայց միջևերջ չպայքարելով, այսեն սենց ասենք ավելի ճիշտ, 100%-ով չենք պայքարում Արցախի համար, դա ճիշտ ենք, որ զրո է, ուղղակի 100% մենք բոլորս չենք զգում այդ կարևորությունը, ինչ է կատարվում Արցախում եւ ինչի հետ կարևորությունը Արցախի հետ ապագան ազդելու է եւ Հայաստանի եւ հայկական աշխարհի վրա։ Եվ այդ զգացության զգացողությունը, որ չկա, մի մասի մոտ անտարբերություն կա, մի մասի մոտ մարդիկ կան, որ ասում են, դե մեր հարցը չի, դու իրանք լուծել, բայց ես ուզում եմ նորից նշեմ իմ պատասխանը, որ շատ կարևոր ճիշտ հասկանանք, Արցախը սա համահայկական խնդիրն է, որ եթե մենք կորցնենք Արցախը, մենք կորցնենք ամենակարևոր մեր արմատներից մեկը, որը մեզ շատ կարևոր է մեր ապագայի համար, ես դա վստահ եմ, ասել եմ ու ասելու եմ ամեն անգամ։ Պարոն Վարդանյան, Ադրբեջանի արտգործնախարար Բայրամովը Մոսկվայում հայտարարեց, որ դուք չեք թողնում, որ Լեռնային Ղարաբաղի քաղաքացիները ռեինտեգրվեն, վերաինտեգրվեն Ադրբեջանի հետ։ Բայրամովից մի քանի օր առաջ դուք հայտարարել եք, որ Արցախ գալով խառնել եք շատերի խաղաքարտերը, եւ Հայաստանում, եւ Արցախում։ Այս երկու հայտարարություններից տպավորությունն է, որ Արցախում ու Հայաստանում կա մարդիկ, գուցե նրանք պաշտոնյաներ են, որոնք համագործակցում են Ադրբեջանի հետ ու փորձում են խաղալ մեր ճակատագրի հետ։ Ճիշտ է այս տպավորությունը։ Գիտեք, մեր պատմության մեջ միշտ եղել է մի խումբ մարդիկ, ասել են մեկ է ինտեգրացվենք, մի մասը ասել է պետք է ենթարկվի, մյուս մասը ասել չէ, չենք ենթարկվում, չենք ինտեգրացվում, չենք փոխում էկրոնը, պայքարում ենք մինչև վերջ։ Եվ շատ անգամ դա մեծ գին ենք մուծել դրա համար, որտեղ զոհեր ենք տվել և իսկապես շատ ծանր իրավիճակի մեջ ենք գտնվել, բայց պահպանել ենք մեր ոգին, պահպանել ենք մեր հայությունը, պահպանել ենք մեզ որպես հայ։ Դրա համար ծանր խնդիրը եւ ծանր հարցականը մեր բոլորի առջև, իսկապես պայքարը նա նշանակում է, դու պատրաստություն ես գրում ինչ որ շատ դժվար քայլերին գնալու։ Երբ որ դու ասում ես, դե եկեք մինչև համակերպվենք, ինչ որ ձևով ինտեգրացվենք, դե այդքան էլ վատ չլինելու, թվում է ավելի ճիշտ լուծում, բայց երկարաժամկետ մենք կորցնում ենք ամենակարևորը, ով ենք մենք եւ ինչ ենք մենք թողնում մյուս սերունդին։ Այդ բաները կան, տարբեր մարդիկ, տարբեր մակարդակի, տարբեր պաշտոնյաները այդ կարծիքը հայտնում եւ իրանք իրավունք ունեն, դա ինձ դա չի, որ իրանք դավաճան են, իրանք թվում է, որ պահպանելով հայկական կյանք ամեն օրվա այս ռեգիոնում, իրանք սենց պահպանում են մեզ, որպես մենք շարունակենք, եւ դեռ ժամանակ կգա, ինչ որ բան կան, ես չեմ ուզում բոլորին միանգամից կպցնենք այդ երկու ենք դավաճան են, բայց իրանց մտածելակերպը, իրանց ռազմական տեսլականը, դա իմ համար անընդունելի է, որտեղ ես ուրիշ տեսլական ունեմ։ Եվ դա նորմալ քննարկում է, ուղղակի ինձ թվում ավելի կարող մենք որոշում կայացնենք, այդ որոշումը պիտի հստակ լինի, եթե մենք պայքարում ենք, բոլորը պատրաստ են պայքարի, պիտի գնան ու պայքարեն, եթե մենք որոշում ենք ինչ ուրիշ ճամբար, որ իմ համար օրինակ անընդունելի է, դա այն էլ պիտի ազնիվ լինենք մեր ժողովրդի առջև, ազնիվ ասենք ժողովրդին մեր որոշումը և փորձենք իրականացնենք, որտեվ այդ կիսա սուտը, կիսա ճիշտը, կիսա խոսքը վերում է ամենաշատ ծանր բանին, որ մարդիկ կորցնում իրանց հավատը դեպի ղեկավարություն, դեպի առաջնորդները։ Դրա համար առաջնորդները կարող են սխալվեն, առաջնորդները նույն մարդիկ են, մենք բոլորս կարող ենք սխալվենք, մեր որոշումները իսկապես շատ դժվար իրավիճակի մեջ են գտնվում և այդ որոշումները բոլորը ազդելու են շատ մարդկանց վրա, բայց որոշումները պիտի հստակ լինեն, այդ որոշումները պետք է իրականացվեն և մարդիկ պիտի հավատան, որ այդ որոշումների տակ չկա երկրորդ, երրորդ շերտ, այդ դա կարևոր է, մարդիկ պետք է վստահ լինեն, որ իրանց առաջնորդները, ղեկավարները անելու են ամեն ինչ, որ իրանք գտնում են ճիշտ հայ ազգի շարունակության, հայ ազգի պաշտպանության, Արցախի որպես պետություն կա, որպես ուրիշ մարդիկ, ուրիշ ձևով, ինչ որ ձևով գոյությունը պահպանելու, և ուրիշ իրանց անձնական խնդիրները չեն լուծում, իրանց անձնական շահերը չեն փորձում պաշտպանել, դա է կարևոր, եթե մարդիկ հասկանան, որ դա շահերի բախում չի, այլ անձնական, այլ գաղափարական վեճը, էլի կունթունեն։ Ձեր իսկ խոսքով դուք ընտրել եք Արցախում մնալու, պայքարելու ճանապարհը և ժողովրդին կոչ եք արել միաբանվել այդ գաղափարի շուրջ, որքան դժվար կարող է լինել այդ պայքարը, կոնկրետ ինչ կարող է անել ժողովուրդը և հանուն ինչ Արցախի ենք մենք պայքարելու։ Կամ մենք այս ճանապարհը շարունակում ենք և այդ մեր պայքարը շարունակում ենք, հասկանալու, որ այս ճանապարհը
վաղը հարցը չի լուծվելու եւ կարող է երի տասնյակ տարիներ մենք գտնվենք նույն իրավիճակի մեջ եւ այս անորոշ իրավիճակը բերելու է եւ անհանգստություն եւ զոհեր եւ դժվարություններ եւ ծանր աշխատանք եւ ծանր կյանքի պայմաններ եւ դրան պատրաստ ենք եւ ասում ենք ինչի համար ենք դա անում կամ ասում ենք արդեն պատրաստ չենք դրան եթե դրան պատրաստ չենք եկեք դրա մասին հելի արտագանքենք որտեվ իմ ցումը մարդիկ Արցախում օրինակ ես տեսնում եմ մեծ ամասնությունը ասում եմ մենք ստեից չենք գնալու մենք ստեղ ենք ապրում ես մեր հողն է ու մենք ոչ մի բան պատրաստ չենք այդ մեր իրավունքից մեր ապրելու մեր հողի վրա հրաժարվելու դա շատ կարևոր է որտեվ ես այսօր արդեն մի քանի շաբաթ հանդիպում եմ մարդկանց հետ այսօր տեսնում եմ ոնց մարդիկ շատ մեծ վնասներ են տերում բիզնեսում բայց ասում են եթե մենք գիտենք ինչի համար ենք անում խնդիր չկա ինչի համար ենք անում որ մենք ունենանք անկախ Արցախ որ մենք ունենանք Արցախ որ մենք ապրում ենք երեխեքը մեր մյուսերունները որ մնում է հայկական եւ մնում է հայկական ոչ թե մենակ որ մենք դեռ ապրում ենք հայկական ղեկավարության տակ հայկական արժեքների ավանդույթների պաշտպանելով եւ զարգացնելով գաղափարով դրա շատ կարեւոր է Պարոն Վարդանյան, վերադառնալով Արցախի նկատմամբ աշխարհի անտարբերությանը, դուք Ավրորա մարդասիրական մրցանակի համահիմնադիրն եք, ամբողջ աշխարհով մեկ գտել ու հայտնի եք դարձրել մարդկանց, որոնք փոխել են մեծ թվով մարդկանց ճակատագրեր, այդպես փորձելով ավելի մարդասեր դարձնել աշխարհը։ Հիմա, երբ տեսնում եք երկակի ստանդարտներով ապրող աշխարհի առաջնորդներին ու հումանիզմի բացակայությունը, կա գիտակցում, որ գուցե զախողվել է աշխարհը ավելի լավը դարձնելու ձեր նախաձեռնությունը, կա ափսոսանք, որ նման գործ եք ձեռնարկել։ Ոչ, ոչ մի վարքյան, ավելին ասեմ, առաջինը դա Ավրորան ստորա մեծ ուժ։ Ես տեսել եմ ուրիշ ազգերի եւ ուրիշ մարդկանց ճիշտ ապրելու օրինակը եւ դա մեծ ուժ այնց տվել։ Ասեմ, միշտ քո ցավը քեզ դու ամենամեծն ես, քեզ քո խնդիրը դու ամենակարևորն ես, քո ինչու դժվարությունը քեզ դու ամենա էմոցիոնալ։ Բայց եթե դու տեսնում ես ուրիշ մարդկանց իրավիճակը, դու դասում ես ինչ ակատարում աշխարհում, դասում ես ինչքան ծանր է իրավիճակը ոչ թե մենակ քո մոտ, այլ աշխարհում։ Դրա համար այդ կողմից ավելի հեշտ է միջի բաներին հասկանում ու ընդունում։ Երկրորդը, այդ մարդկանց օրինակը իմ համար շատ կարևոր է։ Այդ մարդիկ ավելի վատ պայմաններում, ավելի ծանր իրավիճակում, մեկը պահպանում են իրենց մեջ այդ հավատը դեպի լավը, ու կարողանում են անեն ինչ որ մենք գիտում ենք դա մարդկային ճիշտ մոտեցումը։ Դա մեծ ուժ է։ Եվ երրորդ ասեմ մի բան, մենք իհարկե վատի մասին շատ ենք խոսում։ Վատը ցավոք սրտին միշտ ավելի մեծ ուշադրություն է գրավում մարդկանց կողմից, որտեղ ավելի հեշտ է վատ բանը, նայեք այս վատ մարդը այս բանը արեց, եւ քննարկում է, եւ կինո են նկարում, եւ գրքեր են գրում։ Լավ, ասում են, դե ինչ, դե լավ, այլ նորմալ մարդ է, ինչ իր մասին խոսած։ Դա միշտ հայրս ասում էր, եթե վատը շատ լներ, արդեն վաղուց աշխարհը չէր լինի։ Ուղղակի վատը քիչ է, բայց ավելի ագրեսիվ է իր բանով։ Դրսում ամ ինչու ձևով ուշադրություն գրավելու եւ Ավրորան եւ ինչու մենք փորձել ենք անել որ այդ մարտիկ որոնց մեծամասնությունը իրենց անունները չգիտեն դարձան ավելի հայտնի որ ես էլ օրինակ նայեք մենք բոլորս գիտեն Բելադենի մասին ենք լսել որը տերորիստ էր եւ որը հազարավոր մարտիկ սպանեց եւ իր պատճառով ինչքան այդ մենք չգիտենք այդ Տոմ Կատենայի Մարգարետ Բարակինսի եւ շատ ուրիշ մեր դապնակիններին որոնք իսկապես ֆանտաստիկ մարտիկ են որպես մարդ ոչ իդեալական, բայց իրանք իրանց հոգով, իրանց աշխատանքով, իրանց նյութությամբ տալիս են հույս, որ աշխարհը չի կործանվելու։ Ինձ դա շատ կարևոր է։ Շնորհակալություն ձեզ։ Շնորհակալություն։